Եվ այսպես հարգելի բարեկամներ, ուշադրություն ձեզենք ներկայացնում հրատապ տեղեկատվություն։ Վրաստանում տեղի է ունեցել SARS-CoV-2 դեպք ադրբեջանցիների եւ վրացի քրեական հերինակության միջёв։ Տեսանյութը անպայման դիտեք ինքեւ վերջ շատ կարևոր է։ Վրաստանի Թբիլիսի քաղաքում առ évangeléin Վրաստանում հայտնի ցորցարարներից մեկի ворթուն։ Ինչոր բիզնեսի մեջ խնդիրներ է եղել այդ ադրբեջանցիների միջёв եւ խնդիրը առավել արագ լուծելու կամ նրան պատժելու համար ադրբեջանցիներ որոշել են Վրաստանում հայտնի բիզնեսմենի Վորթուն առևանգել։ Նրան տանն ու պահում են եւ որոշում են, որ պետք է իրենց պայմաններն առաջարկեն, որպիսի հարցերը լուծվի։ Պայմանները առաջարկում են եւ իհարկե նրանց պայման են դնում, որ չպետք է ոստիկանությունն իմանա այդ ամեն ինչի մասին։ Հակառակ դեպքում կզրկվեք ձեր Վորթուց, այսպես են ասել։ Հարգելի բարեկամներ, հիշեցնենք, որ Վրաստանում տեղի է ունեցել SARS-CoV-2 դեպք ադրբեջանցիների եւ վրացիների մասնակցությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Ուկրաինային 1 միլիարդ դոլարի ռազմական երաշխիքներ է տրամադրել։ Պետքարտուղար Բլինքենն ասել է, որ դա կօգնի Ուկրաինային պահպանել տնտեսական կայունությունն ու աջ ռուսաստանի ապակայունացնող պահվածքի պայմաններում։ ԱՄՆ-ի կառավարությունը Ուկրաինային տրամադրել է ոչ միայն 1 միլիարդ դոլարի ռազմական երաշխիքներ, նաև տնտեսական բարեփոխումների ծրագրին աջակցելու համար, ասել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Այս առաջարկը, որը զուգորդվում է Ու ների G7-ի եւ այլ երկ կոմ դոնորների միջև ամուր գործընկերության հետ Կամրափնդի Ուկրաինայի կարողությունը ի ժողովրդի տնտեսական կայունությունը աճի եւ բարգավաճումը Ռուսաստանի ապակայունացնող պահվածքի պայմաններում ապահովելու համար, ասել է Բլինքենը։ Որոշումը կայացվել է ԱՄՆ-ի նրանադաշնակիցների եւ գործընկերների կողմից Ուկրաինային ցուսաբերվող շարունակական աջակցության պայմաններում, որը միտված է օգնելու Կիևին պաշտպանել տնտեսությունը վերջին տարիների ռուսական ճնշումներից։ Պետք կարտուղալությունը հիշեցնում է, որ 2014-ից 2016, 2016 թվականներին ԱՄՆ-ն Ուկրաինային 3 վարկային երաշխիքներ է տրամադրել յուրաքանչյուրը 1 միլիարդ դոլարի։ Վարկերի այս երաշխիքները կարևոր դեր են խաղացել Ուկրաինային օգնելու հartsում, հաջողությամբ կայունացրել են նրա տնտեսությունը ի դեմս նախորդ ռուսական ագրեսիայի և օգնել իրականացնելու համարցակ տնտեսական բարեփոխումների օրակարգ, որն ապահովված է ԱՄՀ-ի հետ հավաքնոտ համագործակցությամբ, ասել է Բլինքենը։ 2014 թվականից իվեր Միացյալ Նահանգները ավելի քան 2 միլիարդ դոլարի աջակցություն է տրամադրել Ուկրաինայի զարգացման համար։ Մենք լրացուցիչ ուղիներ ենք քննում Ուկրաինայի եւ նրա ժողովրդին աջակցելու համար եւ մենք կշարունակենք աշխատել կոնգրեսի հետ այդ ջանքերն առաջ մղելու համար, ասել է ԱՄՆ Պետքարտուղարը։ ԱՄՆ-ի Պետքարտուղարը նորից շեշտել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների հնարավորությունը։ ԱՄՆ-ի Պետքարտուղար Էնթոնի Բլինքեն նուրբաթորը շեշտել է Ուկրաինական ճգնաժամի դիվանագիտական լուծման իր նախապատվությունը։ Ավստրալիայի Մելբուրն ք Բլինքենը խոսել է Ռուսաստանի հետ կապված հարցերում ամմնի ռազմավարական մասին, այս մասին հաղորդում է Reuters լրատվական գործակալությունը։ «Մենք գործադրել ենք բոլոր հնարավոր ջանքերը ներգրավելու Ռուսաստանին դիտարկելու նրա բարձրացրած մտահոգությունները, կիսելու մտահոգությունները, մեր եվրոպացի գործընկերների ու դաշնակիցների մտահոգությունները տեսնելու համար թե արդյոք մենք չենք կարող գտնել հավակական ավտանգությանը վերաբերող հարցերը փոխադարձաբար առաջ մղելու ուղիներ», - ասել է Բլինքենը։ Պատասխանելով լրագրողների հարցերին Բլինքենը նշալێت այնչ հետևանքներ կարող է ունենալ ռուսաստանի կողմից ուկրաինայner խուժում իրականացնելու հանգամանքը մենք հստակորեն դասակարգել ենք այդ հետևանքները որոնք ներառում են տնտեսական ու ֆինանսական պատժամիջոցներ Արտահանման վերահսկում։ Մենք նաև պատրաստ ենք շարունակել զարգացնել Ուկրաինայի պաշտպանական կարողությունները, ինչպես նաև ուժեղացնել ՆԱՏՕ-ի պաշտպանունակությունը ընդդեմ ռուսական ագրեսիայի, ասել է Պետքարտուղարը։ Հիշեցնենք, որ Ռուսաստանը պնդում է, թե Ուկրաինան երխուժելու ծրագիր ունի, սակայն Ուկրաինայի ցահմանի մոտ ռուսական ռազմական ուժերի զանգվածային աջակայումը մեծ մտահոգություն է առաջ բերել միջազգային հանգամներում և ՆԱՏՕ-ի նրանաձնակիցների շրջանում։ Ռուսաստանը կտրականապես դեմ է, որ Ուկրաինան որևէ այլ հանդրապետություն դառնա ՆԱՏՕ-ի անդամ։ Մոսկվան ցանկանում է, որ ՆԱՏՕ-ն զերծ մնա այստեղ զենքեր տեղակայելուց եւ պահանջում է ձորքերը հետ քաշել արևելյան Եվրոպայից։ Միացյալ Նահանգները եւ ՆԱՏՕ-ն կտրականապես մերժել են Մոսկվայի այս պահանջները։ Ուկրաինայի արևելքում ապաստարաների խիստ pakas է նկատվում։ Ռուս-ուկրաինական սահմանի երկայնքով Զորքերի կուտակման ֆոնին Ուկրաինայի Արևելքում ապաստարանների Սուրպակասը նկատվում։ Հաղորդում է Association Press լրատվական գործակալությունը։ Ռուսաստանի հետ սահմանից ընդամենը 30 կիլոմետր հեռավորության վրա գտնվող երկրի մեծությամբ երկրորդ խաղակում Խարկովում այս պահին ընդամենը 4 ապաստարան գոյություն ունի։ Այս մասին գործակալությունը փոխանցել է տեղացի ակտիվիստ Ելենա Սմագինան։ Նրա խոսքով պաշտոնական տվյալների համաձայն Խարկովում եւ մերձակա շրջաներում ռմբակոծությունների Եվ ռիտարակոցություններից պաշտպանվելու նպատակով ստեղծված 4300 ապաստարան գոյություն ունի։ Իրականում սակայն ըստ Սմագինայի հնարավոր է եղել գտնել դրանցից միայն 100-ը, որոնց ճնշող մեծամասնությունը օկտագորձման համար պիտանի չէ, դրանք կամ <li>նեն Ստորգետնիա ջրերով կամ էլ շենքերի բնակիչների կողմից որպես խորտանոց են օգտագործվում, նշել է ակտիվիստը։ Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն այսօր айցելել է ռուս-բելառուսական զորավարժությունների փորձադաշտ որտեղ հայտարարել է թե ռուսական զորքերը Բելառուսում կմնան այնքան ժամանակ որքան պետք է ինչպես կորոշեն ինքնու Պուտինը Ինչ վերաբերում է Զորքերի դուրսբերմանը, վաղը մենք Ռուսաստանի ղեկավարի հետ ինչ որոշում ընդունենք, այդպես էլ կլինի։ Գիտեք, որ վաղը մենք Մոսկվայում հանդիպելու ենք հավաքված մի խումբ մարդկանց ու լրագրողներին ասելու Կաշենկոն։ Նրա խոսքով որոշում կընդունեն մեկ օրում հանել, կհանեն մեկ օրում, կորոշեն մեկ ամսից հանել, մեկ ամիս էլ կմնան։ Այնքան ինչքան պետք է զինված ուժերը այստեղ կգտնվեն, սա մեր հողն է, մեր տարածքն է, հայտարարել է Լուկաշենկո։ Պորտադաշտում զինվորականները նրան զեկուցել են զորավարժությունների ընթացքի մասին։ Մեզ չի հետաքրքրում, թե ինչ է ասում Ստոլթենբերգը, Մարիա Զախարովա։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Փետրվարի 16-ին հերոստատեսային ճպազորություն ելույթ ունենալով Ազովիծովի Մարիուպոլ նավահանգստից, թերահավատորեն է արտահայտել ռուսաստանի կողմից ներ խոժում իրականացնելու վտանգների մասին։ Մեզ ոչ մի կանխատեսում չի վախեցնում, մենք որևէ ճշնամուծ չենք վախենում, ասել են նա։ Զելենսկին երկ バリ 16-ը հարցակմանոր լինելու փոխարեն ինքնայն կդարձնի միասնության օր։ Ժողովրդին ուղղված իր ուղերձում նախագահն ասել է. մենք միասին ենք կառուցելու խաղաղ եւ երջանիկ Ուկրաինա, մենք հանդիս ենք, քանի որ միասին ենք։ Իսկ ահա Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան անդրադառնալով ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Թոլտենբերգի կողմից շօրեկ շապթի օրն արված հայտարարությանը, թե Դաշինքը ճունի ռուսական ուժերի հետ քաշման մասին փաստեր հայտարարել է մեզ չի հետաքրքր Հորգա խոսնակը նաև ասել է, թե Միացյալ Նահանգները լարվածություն է հրահրում Ուկրաինայի շուրջ արկելափակելու շուսիսային հոսքի երկու գազատարի իրականացումը։ Այս մասին հաղորդում է Ռոյթերս՝ լրատվական գործակալությունը։ Ըստ Ինտերֆաքսի Զախարովան նաև ասել է, որ Վաշինգտոնը փորձում է Ռուսաստանից խլել գազի եվրոպական շուկայի մասնաբաժինը։ ՆԱՏՕ-ի պաշտպանության նախարարների Մակարդակով անցկացված հանդիպումից հետո գլխավոր քարտուղարն ասել է, թե ռուս-ուկրաինական ճամանին լարվածության նվազում Ընթակարակը ասում է, որ Ռուսաստանը շարունակում է ուժեղացնել իր ռազմական ներկայությունը այնտեղ, ասել է Յենս Ստոլդենբերգը։ Ուկրաինայի Գերագույն Խորհրդան ընդունել է որոշում ԱՊՀ մասնակից երկրների հակահաբեկչական կենտրոնի ստեղծման որոշումից եւ ԱՊՀ մասնակից երկրների հակահաբեկչական կենտրոնի մասին որոշումից դուրս գալու վերաբերյալ։ Այդ մասին ասված է խորհրդարանի հաղորդագրության մեջ, որը հրապարակվել է փետրվարի 16-ին՝ Տեղեկացնում է Armenpress-ը։ Գերագույն Խորհրդան որոշել դուրս գալապահի մասնակից երկրների հակահաբեկչական կենտրոնի ստեղծման որոշումից, որը ստորագրվել է 2000 թվականի դեկտեմբերի 1-ին Մոսկվայ քաղաքում, վավերացվել Գերագույն Խորհրդի կողմից 2001 թվականի հոկտեմբերի 4-ին նշված է հայտարարությունը։